Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի նախկին տեղակալ Արմեն Դանիելյանը Facebook-յան իր էջում գրառում է կատարել։ Քաղաքականության հետ բացարձակ կապ չունեցող որոշ ինքնամեծար ռեժիսորների պարզապես խորհուրդ կտայի հեռու մնալ քաղաքական լիգբեզներ անցկացնելու անմիտ եւ անհեռանկար կենցաղ ձևավորելու մտքից, քանի որ նախ դուք ինքներդ եք նման լիգբեզ դասընթացներ անցնելու պոտենցիալ հավակնորդ կամ շահառու, եւ երկրորդ, որտեղ էիք դուք կամ ձեր թունդ հայրենասիրությունը, երբ տարբեր ճղճի մակարդակներում կերակրատաշտի առջև չոքած կուլ էիք տալիս այն ամենը, ինչ ընկնում էր ձեր անկուշտ երախը։ Իսկ հիմա դարձել եք փորներդ կուշտ փիլիսոփաներ եւ անխնախորուրդներ եք շռայլում ձեզ բացարձակ բանի տեղ չդնող սեփական ինքնագնահատականը վեր գտած հասարակությանը։ Ոչինչ չի մոռացվել եւ ձեր հայրիկների արած ոչ մի հակամարտկային, հակապետական եւ հակահայկական քայլերը չեն մոռացվելու, որքան էլ փորձեք նրանց դարձնել ձեր կյանքի հերոսները։ Նրանք այլևս նման են պահարանում կախված հնամաշ մոդայից դուրս եկած մոռացված եւ անտեսված կոստյումների։ Այո, հնամաշ կոստյումների, որոնք իրենց անպետքության պատճառով չեն սպառվի անգամ քրչի բազարում։ Վերջերս քաղաքական գործիչներից մեկն ինձ մեղադրեց հեղափոխական լինելու մեջ։ Շտապեցի նրան հանգստացնել, որ ես էությամբ եմ հեղափոխական, անհանդուրժող անբարոյականության նկատմամբ։ Չեմ հանդուրժում անարդարությունը և հետևողական խստապահանջ եմ նաև ինքս իմ նկատմամբ։ Ինձ ճանաչողներն այդ մասին գիտեն, ես կարող եմ հրաժարվել ամեն ինչից, բացի պատվից և արժանապատվությունից։ Եվ ժամանակին, երբ որոշ շուստրի տղերքի թվում էր, թե Արմեն Դանիելյանին կարող էին փռել ասֆալտին և Բաղրամյան 26-ի տարբեր տրամաչափի կաբինետներում վարկաբեկիչ մուտիլովկաներ էին ձոնում, անգամ չէին էլ պատկերացնում, որ զբաղված էին պարզունակ ինքնախաբեությամբ և որ Արմեն Դանիելյանին գետնին փռելու օպերացիան վաղ թե ուշ տապալվելու է, քանի որ կեղծիքի կյանքն ու ճանապարհը կարճ է, շատ կարճ։ Հետգրություն. Կյանքը ցույց տվեց, որ հայ ժողովրդի մեջ կան բազմաթիվ անկոտրում արմեններ, ովքեր ոմանց ստիպեցին ճաշակել ասֆալտին փռվելու իրական դառնությունն ու սառնությունը։ Նախորդ իշխանություններից, ավելի ճիշտ շատակերների և ագահների իշխանությունից Նիկոլ Փաշինյանի իշխանությունը բոլոր ոլորտներում ժառանգել է ավերածություններ, երկրաշարժեր, ջրհեղեղներ, ցունամիներ, տորնադոներ, հրաբխեր, սառցադաշտեր, մի խոսքով, մարդկանց կյանքը կործանող մի ողջ դեգրադացված համակարգ։ Եվ հիմա Նիկոլ Փաշինյանն առնվազն պետք է հրաշագործ լինի այդ ողջ ավերածությունները վերականգնելու դժվարին գործում։ Հետգրություն. Ոմանք երազում են հակահեղափոխության մասին, այսինքն ուզում են նոր հեղափոխություն։ Նման երազանքը թե տեսականորեն և թե գործնականում բացառված է, որովհետև Նիկոլ Փաշինյանի այլընտրանքը բնավ էլ Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը չեն և չեն էլ կարող համարվել։ Եվ գիտեք ինչու? Որովհետև Նիկոլ Փաշինյանի իշխանության մեջ չկան 14 միլիոն դոլար կաշառք վերցնող կամ Շվեյցարիայում Մոցարտ քաղցրավենիքի գործարանը 200 միլիոն դոլարով առնող կամ էլ 200 հատ սեփականության վկայական ունեցող և օֆշորներում միլիարդներ դիզած պաշտոնյաներ։ Անշուշտ կան և կլինեն թերություններ և բացթողումներ, բայց որ այլևս չկա պետական կողոպուտ և թալան, որքան էլ որ ոմանք երազեն, չկա և չի լինի։ Հետգրություն. Անշուշտ տարիներ անց Նիկոլ Փաշինյանի իշխանությանը կհաջորդի նոր իշխանություն, բայց երբեք չի մոռացվի, որ ընդամենը մի քանի անկոտրում երիտասարդներ ոտքի հանեցին մի ողջ ժողովրդի և տապալեցին անսասան թվացող մի բռնապետություն, որի այլընտրանքը դարձյալ բռնապետությունն էր։ Մնացյալը շուտով։Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, հույս ունեմ առողջ եք բոլորդ, մինչ կառավարության
Նիստի օրակարգին անցնելը 1-2 տեղեկատվություն եմ ուզում փոխանցել եւ հարգելի գործընկերներ, գիտեք որ կառավարությունը հակաճգնաժամային միջոցառում է ընդունել եւ այդ միջոցառումները հերթով արդեն սկսում են գործել։ Այս պայմաններությամբ հակաճգնաժամային միջոցառումների շրջանակում արդեն իսկ բաշխվել է 3 միլիարդ 670 միլիոն դրամ։ Ես ուզում եմ ասել, որ այս թիվը մեր նախատեսածի 10%-ից էլ պակաս է։ Նկատի ունեմ եւ հնդացս կլրացվի, կառավարությունը արդեն իսկ հրապարակել է այն էլեկտրոնային պատուհանը, որով քաղաքացիները կարող են ստուգել արդյոք իրենք տվյալ ծրագրերից, սոցիալական ծրագրերի շահառու են թե ոչ։ Այս օրերին բազմաթիվ շահառուներ իրենց անունները չեն գտել, բայց ես ուզում եմ ասել, որ ամենօրյա ռեժիմով մենք թարմացնում ենք տվյալները եւ իհարկե բազան մի քանի օրվա ընթացքում ամենաուշը հաջորդ շաբաթվա սկզբին կամբողջանա եւ ամբողջ օգնությունները եւ աջակցության փաթեթները արդեն հասանելի կլինեն բոլոր քաղաքացիներին, ովքեր շահառու են հանդիսանում ծրագրերի։ Նաեւ ուզում եմ ընդգծել, որ այսօրվա դրությամբ Հայաստանի Հանրապետության բանկերը շուրջ 290,000 քաղաքացիների տվել են վարկային արձակուրդ 9.3 միլիարդ դրամի չափով։ Վարկային արձակուրդ է տրվել նաև 5,300 իրավաբանական անձանց 15.4 միլիարդ դրամի չափով։ Ես հույս ունեմ, որ արձանագրեցիք թվերը, կա բոլոր հիմքերը ասելու, որ այս պրոցեսը կշարունակվի, բայց ես ուզում եմ ընդգծել, որ այս որոշումները կայացվել են առանց որևէ վարչական ներգործության կառավարության կողմից։ Ես շատ կարևոր եմ համարում ընդգծել, որովհետև ճգնաժամի մեկնարկին շատ գործընկերներ ուժեր մեզ փորձում էին դրդել, որպեսզի մենք վարչական որոշում կայացնենք, որոնք կպարտադրվեն բանկերին, բայց մենք որոշեցինք գնալ այլ ճանապարհով եւ այն, որ բանկային համակարգը իհարկե մեր քաղաքական հորդորներին արձագանքել է, վկայությունն է այն բանի, որ ամենազգայուններից մեկը համարվող այդ համակարգը վստահություն է տածում կառավարության կողմից իրականացվող հակաճգնաժամային քաղաքականության նկատմամբ եւ սրա մասին վկայում է նաեւ շուկայում տեղի ունեցող պրոցեսները։ Արդ մի քանի օրվա որոշակի լարվածությունից հետո արտարժույթի շուկան եւ ընդհանրապես բանկային համակարգը գտնվում է շատ հանդարտ վիճակում, ընդհակառակը վերջին օրերին բանկային ավանդների աճի որոշակի միտում է նկատվում, ընդ որում կան արդեն իսկ տեսանելի դեպքեր, երբ որ քաղաքացիների կողմից դոլարային ավանդները փոխարկվում են դրամային ավանդների, ինչը ամենավառ ապացույցն է այն բանի, որ կառավարության հակաճգնաժամային քաղաքականության նկատմամբ կա վստահություն։ Ընդհանուր առմամբ այսօր դաշտում բազմաթիվ են առաջարկները, թե ինչ պետք է անի կառավարությունը, եւ անկեղծ ասած երբեմն այդ առաջարկությունների հեղեղից գլխապտույտ կարելի է ստանալ։ Ես ուզում եմ ընդգծել, որ մենք ըստ էության արդեն բավական երկար ժամանակ ամենօրյա ռեժիմով աշխատում ենք, կառավարությունը հստակ ռազմավարություն ունի, թե ինչպես է հաղթահարելու ճգնաժամը, եւ մեր քայլերը իհարկե մենք կլսենք բոլորին, հաշվի կառնենք առաջարկներ, բայց մեր քայլերը տեղավորվելու են մեր ռազմավարության մեջ, ընդ որում մեր ռազմավարության մրցունակության առումով կարծում եմ կարևոր է արձանագրել, որ ճգնաժամը մեր երկրի տնտեսության զարգացման, մեր ռազմավարական պատկերացումների մեջ ըստ էության շատ բան չի փոխել եւ մեր ռազմավարական առաջնահերթությունները մնում է նույնը, ինչ որ նախկինում։ Այնպես որ մենք հստակ քայլերով գնալու ենք առաջ, շարունակելու ենք նաև հակաճգնաժամային միջոցառումների ընդունում, այսօրվա օրակարգում ևս մեկ հակաճգնաժամային միջոցառում կանգրկված, որը քիչ անց կքննարկենք։